շատ հետաքրքիր ընդմիջում ունենք, այսպես ասեմ, ընդմիջում, քանի որ սա նորամուծություն է, ես հիշում եմ, որ նախորդ անգամ, նախորդ պոդքասթին դա չի եղել, մենք ունենք զանգ հենց ուղիղ եթերում և մենք կկապվենք հիմա Գայանե Ասլամազյանի հետ, կարծում եմ Գայանե Ասլամազյանին շատերն են ճանաչում, հետաքրքիր դերասանուհի, համենայն դեպս ես հիշում եմ մի քանի այդպես փոքր դերեր և շատ հետաքրքիր գրավիչքին իհարկե, հիմա Գայանեն շատ ակտիվ պայքարում է այս ազգադավ իշխանությունների դեմ, կարծում եմ ինքը մեզ նույնպես շատ ասելու Միացյալ Նահանգներում, այս վերջերս նաև ինձ հարցազրույց հավերցրել է, շատ ակտիվ անդեղ հանրել է, ինքը իր էությամբ շատ ազդեցիկ, ճանաչված, հեղինակավոր և իր հայրենանվեր գործերում էր շատ մեզ ներգրավածությունի Լոս Անջելեսում և իր գործունեության հետևելով ես հասկանում եմ, որ Առնո Բաբաջյանն է, չէ, ասում եմ, ես բնակվում եմ Մոսկվայում, բայց ապրում եմ Հայաստանում, հիմա Գայանեի դեպքը հենց դա է, որ ինքը բնակվում է Միացյալ Նահանգներում, բայց ապրում է Հայաստանում, ապրում է հայաստանյան կյանքով և շատ հաճելի կլինի, իհարկե, լսել Գայանեն այս եթերում։ Գայանե, բարև ձեզ, դուք ուղիղ եթերում եք, լսում եք ինձ։ Այո, ողջույն, լսում եմ և շատ ուրախ եմ, որ ունեմ այս հնարավորությունը, կրկին նաև զրուցելու Էդգար Ղազարյանին հետ, շատ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք, հաճելի է։ Մեզ համար էլ է շատ հաճելի։ Գայանե, կարծում եմ դուք շատ ակտիվ հետևում եք հիմա այս իրադարձություններին, ինչ է կատարվում Հայաստանում, կարծում եմ դուք քաջատեղյակ եք լիովին, շատ ավելի անգամ քաջատեղյակ, քան հենց հիմա Հայաստանում շատ բնակվողներ, մեկ երկու բառով ինչ կարծիքի եք, ինչպես եք տեսնում հետագա իրադարձությունների զարգացումը, ընդհանրապես ինչ կարծիքի եք հիմա Հայաստանում ծավալվող իրադարձությունների մասին։ Իրականում շատ տխրեցնող է այն ամենը, ինչ որ ես տեսնում եմ, որովհետև այսօր էլ դիտեցիք իր անցում մեր հայրենակիցների ողբալի իրադարձությունների մասին տեսագրություն, շատ ցավում եմ ու ցավում եմ, որ այդ ողջ հայությունը չի ձգում այդ ցավը, որովհետև չի կարելի տեսնել ինչպես են ինչ որ մեկին զրկում իր բնակության վայրից, իր հարազատների շիրիմից, իր ընտանիքի պատմությունից և ընդհանրապես մեր հայրենիքը զրկում են այն ամենիչ, ինչ մենք ունենք և դա ներկայացնում և մատուցում որպես շատ լավ իրադարձություն, ամենայն անկեղծությամբ ես այսօր տեսա մի հատված, որի անունն էր, ես ընթերցեմ, սահմանազատման արդյունքում ադրբեջանական գյուղերի 30 տուն կմնա Հայաստանի տարածքում, դուք հասկանում եք ինչպես են մատուցում ինֆորմացիան մեր հայրենակիցներին, և ցավալին այն է, որ եթե ես Հայաստանում ապրած ազնվորություն եմ, որը հիմա գտնվում է Միացյալ Նահանգներում, այսինքն ես ողջ 30 տարիների ընթացքում եղել եմ Հայաստանում և իմ հայրենակիցների հետ միասին կիսել եմ բոլոր այն դժվարությունները, որով անցել են նրանք, ապա Սփյուռքում կան մարդիկ, ովքեր շատ վաղուց են այստեղ և ինֆորմացիան ստանում են Հայաստանի Հանրային Հեռուստաընկերություն, Արմեն Չիբուխչյանի հաղորդումներից, նման կողմից ինֆորմացիա ստանալու հետևանքով, հասկանում եք, նրանք այս ինֆորմացիան, ինչ որ ես կարդացի, որ ադրբեջանական գյուղերի 30-ը մնում է Հայաստանի, ասում եմ, բայց դուք ինչ եք, ինչ եք բողոքում, 30 գյուղ դարավ հայկական, հասկանում եք, որ մարդկանց բերում ես քարտեզները, ցույց ես տալիս, ասում ես, որ մարդիկ ունեն իրենց սեփականության վկայականները, հայկական իրենք չեն, չի ընկալում իրենց ուղեղը դա արդեն։ Եվ դա սարսափելի է, ես շատ ցավում եմ, ու եթե թույլ տաք ես շարունակեմ, երեք նախքան ես ոնց հասկացա, ես ներողություն եմ խնդրում, որովհետև ձեզ մոտ գիշերն է տեղի ունեցել, և ամենայն անկեղծությամբ ես չգիտեմ ինչով է դա պայմանավորված, ես 6 տարի գիշերները չեմ քնել, բայց Բագրատ Սրբազանի այս երթը սկսելուց հետո մի տեսակ կամ սիրտը հանգստացել, կամ չգիտեմ, ես ինձ թույլ եմ տալիս քնել գիշերները և չհետևել այն ամենին, ինչ տեղի է ունենում Հայաստանում, բայց առավոտյան հենց արթնացա, առաջին հերթին ընթերցեցի լուրերը և այն ամենը, ինչ տեղի է ունեցել, և հասկացա, որ ընդդիմությունը հրաժարվել է մանդատները վայր դնելուց, ուզում եմ ասել, որ մեկ օր առաջ ես Գևոր Պետրոսյանի հետ իբրև փաստաբանի զրույց ունեի իմ հաղորդման շրջանակներում և հենց այդտեղ քննարկեցինք այդ հարցը
Եվ ես անգամ մինչ այդ իրադարձությունները ասացի, որ ես չեմ տեսնում այնտեղ ընդդիմություն, որը պատրաստ է մանդատները վայր դնել, և շատ ցավում եմ, որ իրական ընդդիմությունը դա այն մարդիկ են, ովքեր այս պահին չկան պարլամենտում, ու ես ամենայն անկեղծությամբ ես ուղղակի չեմ պատկերացնում, ես չեմ հասկանում ինչ է լինելու, ես ուղղակի անբեհապահորեն հավատում եմ Բագրատ Սրբազանին, ու ես գիտեմ, որ այս շարժումը բխել է սրտից, սա ճիչեր, հոգու, սա սրտի կանչեր, սա ուղղակի անհնարին է տեսնել, ապրել այդ մարդկանց կողքին և տեսնել այդ մարդկանց ցավը և ինչ-որ քայլեր չձեռնարկել։ Եվ ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է մեր հայրենակիցների կողքին լինենք և անթույլատրելի համարենք նրանց տնազրկությունը, նրանց այդ հարազատների այդ տարածքները կորցնել են, ինչ որ իրենք տարիներ շարունակ ներդրել են իրենց տարածաշրջանը զարգացնելու համար, և ես ուզում եմ հիշեցնել, որ հայրգելի Վարդենիսցիներ, ձեզ էլ ես ասպասում, մի նստեք ու սպասեք։ Միայն Վարդենիսցիներին չի, նաև Վայոց ձորի բնակիչներին, Տիգրանաշենի մասին է խոսքնում, և ի վերջո նույն երասխը Երևանից ընդամենը 40 կիլոմետր է հեռու։ Պետք է լսել Իլհամ Ալիևին հետագա աշխարհագրության համար։ Հատկապես ներկայիս զորքերի տեղաշարժի, ներկայիս ռազմական տեխնիկայի պայմաններում երասխի Տիգրանաշենից մինչև Երևան հասնել, դա ոչ մի բան է, ոչ մի բան։ Եվ Ալիևը ասել է դրա մասին, որ ներողություն, դուք իմ եթերում ասացիք, որ ընդամենը մեկ ժամում կգան կհասնեն, բայց ես անգամ այսքան ներգրաված լինելով այս ամենի մեջ չպատկերացրեցի դա, բայց Բագրատ Սրբազանի երթը մեզ դա ցույց տվեց, այդ մարդը ոտքով, տարբեր եկեղեցիներ մտնելով, մեր հայրենակիցների հետ շփվելով, մի օրում եկավ հասավ, դուք պատկերացնում եք, դրանք ո՞ր ճանապարհով չեն գալու, հատելու կես ժամում լինեն Երևանում, ձեզ թվում է, որ այդ չի գիտեմ, գինետներում նստած, որ դուք ձեր գինի խմելու եք, խմում եք, գալու են ձեզ, ասելու են, սա գինի ա խմում, սա Ադրբեջանին վնասակար չի լինի։ Անդվարում խոսքը միայն այդ զորքի մասին չէ, հա, ես նորից եմ կրկնում, խոսքը հենց ռազմական տեխնիկայի մասին է, որ ներկայիս ժամանակակից աշխարհի պայմաններում, նոր զինատեսակների պայմաններում, դա մի քանի րոպեի հարց է ընդամենը։ Գայանե, ես գիտեմ, որ դուք աջակցում եք նաև Նարեկին և Վազգենին կալանքից ազատելու, այդտեղ հավաքներ են տեղի ունենում, աջակիցներ կան Նարեկի և Վազգենի գործով, հետաքրքրվողներ կան, մեկ անգամ դուք ունեցել եք եթեր շապիկի վրա Նարեկի և Վազգենի նկարներ, ինչ են մտածում օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Նարեկի և Վազգենի կալանավորման մասին։ Ես ուզում եմ անդրադառնալ դրան, դուք մի փոքր առաջ ընկաք, շատ հաճելի է այստեղ տեսնել, որ կան երիտասարդներ, ովքեր սատարում են, և ոչ միայն սատարում են, այլ նաև գործողություններ են կատարում, և իրենց ըմբոստությունն են հայտնում Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը։ Ես առիթ եմ ունեցել հյուրընկալելու իմ հաղորդման շրջանակներում Դավիթ Վնկրչյանին, դա այն երիտասարդն է, որի շուրջ հավաքել է համախոհների, ովքեր փորձում են իրենց ձայնը բարձրացնել և խոսել ընդդեմ քաղաքական ռեպրեսիաների, այո, ռեպրեսիաների, և ես շատ ուրախ եմ, որ իրենք կան և գործում են, և նաև իրենց շնորհիվ է, որ ես այդ շապիկներն ունեմ, իդեպ ասեմ, որ վերջերս նրանք շատ գեղեցիկ, նու կարևոր ակցիային իրականացրել և գնացել էին հյուպատոսարանի մոտ, փակցրել էին տղաների նկարները, բայց ես միայն Նարեկի և Վազգենի համար չեմ պայքարում, որովհետև իմ ընկերներն են նաև Արմենը Աշոտյան, Նարեկը Մալյան և իհարկե Մամիկոնը Ասլանյան, ովքեր բոլորը հիմա քաղբանտարկյալներ են։ Բոլորը քաղբանտարկյալներ են, և եթե օրինակ Աշոտյանի և Մալյանի համար շատ մարդիկ են խոսում և բարձրաձայնում, նաև ես, ապա եթե Նարեկ Սամսոնյանի և Վազգեն Սաղաթելյանի համար դուք եք ձայն բարձրացնում, ապա կարծես թե ամենաքիչ ուշադրությունը մենք տալիս ենք Մամիկոն Ասլանյանի անձին, ու ես շատ-շատ ուզում եմ, որ նաև մենք իր մասին խոսենք, ու ես շատ ցավում եմ, ես երբ որ հասկանում եմ, որ Նարեկին և Վազգենին ինչի համար են բռնել, դուք հասկանում եք, Միացյալ Նահանգներում նման բան
ուղղակի անհնարին է։ Ես ինձ հետ էի ուզում հարցնել, ինձ օրինակ ասեք, դες բանը լումա, որ հաղորդավարին հաղորդումից հետո տապալ են գետնին դիմակավորվածը, ասեն ինչի է խոսը։ Կարծում եմ տեսել եք կադրերը, թե ինչպես են ձերբակալել։ Ես ոչ միայն համամիտ եմ նարեկի եւ Ազգենի, ես ասում եմ ամենօրին եթերներում, եւ ես պատկերացնում եմ, որ եթե ես գտնվեի Հայաստանում, ինձ նույնպես գալու էին տապալ էին գետնին։ Դա ինչ է, ես ուզում եմ առադառնամ նաև Արմեն Գրիգորյանի անձին, մարդով խոսքի պատճառով հայտնվեց բանտում և ընտեղ իր մահը տեսավ ուղիղ եթերում ամբողջ ազգի առաջ, որով հետև էդ արտահայտություն էր թույլ տվել, Միացյալ Նահանգներում կլիներ հիմա մեծ դատական գործ, մեծ գործ կհարուցվեր ընդդեմ պետության, ընդդեմ այդ ազատ խոսքի ազատության, մարդու իրավունքների, եւ դուք պատկերացնում եք ինչ պատասխանատվության էր ենթարկվելու կառավարությունը, որ իրենց պատճառով երկու բառ ասելու համար մարդը դատի ժամանակ մահանա։ Եվ այդ դատավորները, որոնք հլու հնազանդ հրահանգները կատարում են, կալանքի որոշումներ են կայացնում, բացարձակապես անմեղ մարդկանց նկատմամբ, սա ողբերգություն է։ Դա ես չգիտեմ ինչ ասեմ, ես ուղղակի չեմ, իմ մտքի մեջ չի տեղավորվում դա։ Փառք Աստծո, ես մշտապես եղել եմ եթերում, իհարկե իմ եթերները նման են կրել, եւ ես չեմ էլ, եւ ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետեւ մենք ապրել ենք այնքան խաղաղ երկրում, որ մենք կարիք չենք ունեցել իմանալ ինչ է Ալմատիի պայմանագիրը, ինչ է Ալեքսանդրապոլի պայմանագիրը, ինչ է ինչ-որ մի բանը, մենք շատ հանգիստ ապրել ենք մեզ համար ամեն մեկը իր գործով զբաղվելով։ Մենք նշել ենք մեր հաղթանակի տոները, մենք նշել ենք մեր լուսավոր օրերը, ոչ թե երատոնը, այո, իհարկե, եւ այսօր մենք ստիպված ենք, եթե դու սրտացավ ես, դու ստիպված ես խոսել քո հայրենիքի մասին, մեզ մեղադրում են, ինձ անընդհատ մեղադրում են, որ ես իմ հայրենիքի ցավով եմ ապրում, ես չեմ հասկանում դա, հարգելիներես, ես ապրում եմ Միացյալ Նահանգներում, Փառք Աստծո, ունեմ մասնագիտություն, ես ունեմ տուն, ինձ ոչ մեկ իմ տնից չի հանի, ինձ ոչ մեկ բռնի կերպով չի տեղ հանի իմ տարածքից, սա իմ ինչ-որ չափով ընտրությունն է եղել, որ ես հիմա Միացյալ Նահանգներում եմ, բայց իմ քաղաքացիներին, թե Արցախից, թե Հիմակիրանցից, թե Ոսկեպարտարածաշրջանից, ախ տարածաշրջանից հանում են, իմ սիրտը ցավում է։ Իր սեփական տնից պատկերացրեք, ասենք այդ մարդը ոչ մի սխալ բան չի արել, տուն առել, տարել կադաստրում, գրանցել, սեփականության վկայականը վերցրել, ինքը իր տան մեջ ընդ որում սամանամերձ գյուղում դժվարություններ հաղթահարելով ապրում է, այսօր գնացել են, ասում են դուրս արի այս տնից, եսի ադրբեջանցու պիտի դառնա այս տունը, ասում ոնց կարա լինի, էլի աշխարհում չի եղել այդպես բան։ Իհարկե շատ ցավալի է, որովհետև այսպես ասեմ, հիմա անգամ այնպիսի թեզեր են շրջանառության մեջ դնում իշխանությունը, իշխանության սպասարկունները, եթե տեղյակ եք, այսօր Տավուշի մարզպետ կոչվածը, այդ Հայկ Ղալումյանն է գնացել Կիրանցի բնակիչների հետ իբր հանդիպելու, եւ այնպիսի մի աբսուրդ թեզ է դրել շրջանառության մեջ, որ իբր այդ Կիրանցի կնոջ բողոքը, որ ընդամենը չի ուզում իր տունը կորցրել, պատճառ է դարձել նրան, որ Ադրբեջանը հիմա ավելի խիստ պահանջներ է դնում։ Պատկերացնում եք, թե ինչպես են մարդկանց սպառում։ Ասա դուք որ ցույցեր չանեիք։ Այո։ Չնդիմանայիք այս բանին։ Ասենց նոր պահանջներ չեն դնում։ Գիտեք, ես դա ինչի եմ նմանեցնում։ Օրինակ, ես հանգիստ նստած եմ իմ տանը, ոմն մեկը գալիս է ինձ ասում է, պիտի մի ոդկդ կտրեմ տանեմ։ Բնականաբար ես նորմալ ադեկվատ մարդ, ուզում եմ դրան ընդդիմանալ։ Այ մարդ, ինչու ես իմ գալիս է, ասում է, գիտես, որ այդպես արեցիր, հիմա քո երկու ոտքն եմ ուզում, բայց արի ես քեզ լավություն կանեմ, այն ու ամնայնիվ մի ոտքդ կտրի տուրին, եւ ինքը դա ներկայացնում է որպես բարի գործ, որ ինքը պատրաստ է ինձ նման բարի ցույց տալ։ Բայց դա ասածի մեջ միա շատ կարևոր բան էլ կա, է, որ ըստ դրա ասելու ստացվում է, որ ոչ մի քարտեզե գոյություն չունի, որոշումները կայացում են ըստ հանրային, որտեղ միջով է դասնի քարտեզ կա, քարտեզը որակով անվորակ, հիմա ասում է քարտեզով չի, ցույցերով է։ Ցույցերն են պատճառը, մեղավորը ցույցերն են, այն նման աբսուրդ։ Ես ձեզ հարցում եմ որպես մասնագետի, հիմա քանի որ այս դիճումները անընդհատ գնում են, փաստորեն մենք տեսնում ենք, որ ճանապարհ ենք վերցրել
նրան, որ ամեն ինչ ընդունում ենք, ինչ որ Ադրբեջանը պահանջում է, բոլոր պահանջները իրենց մեծ սիրով կատարում ենք, դա նշանակում է, որ ռեպարացիաներ են նաև տեղի ունենալու, եւ Հայաստանը պետք է հետո գումարներ վճարի եւ ադրբեջանցիները իրավունք ունեն վերադառնան Հայաստան։ Այո, այո, բայց իրանց Ալիևի խոսույթը ամբողջությամբ դրա մասին է։ Այսինքն ինքը գրաֆիկա կազմել է։ Նիկոլը նույնպես բազմից է ասել։ Նիկոլը նրա հանձնարարություն կատարողն է։ Ինքը ասել է, որ ադրբեջանցիներ պիտի վերաբնակեցվեն։ Սուբորդինացիան էսենց է, ասենք թե Ալիևից հետո գալիս է Փաշինյանը, Փաշինյանից հետո Ղալումյանը, այսինքն ո՞նց են իրար հանձնարարություն տալու իշխանը։ Այո, Տաուշի դեպքում, հետո կետան եմի մարում։ Այո, ուրիշ մարս պետք է։ Այսինքն նա հստակ իր ինչ որ դնելու է, այո, մեզ այս պահանջները ընդունելը, դրա իրավաչափությունը ընդունելը, դա շատ մեծ խնդիրներ առ դա եւ Արցախին ա վերաբերելու եւ Հայաստանի հատվածներին ա վերաբերելու։ Գանե ջան, ես շնորհակալություն եմ հայտնում այս մեր մենք մեծ սիրով ձեզ հետ իհարկե երկար կզրուցենք, բայց խնդրեմ, ակնհայտ պարոն Ղազարյան, մոտավորապես քանի հազար ադրբեջանցի է սպասվում, որ կվերադառնա Հայաստան։ 152-300 Դե իրանք խոսում են մինչև 150,000-ի մասին, բայց այդ գործընթացը այս կողմից որևէ կերպ չի վերահսկվի, այսինքն եթե նրանք իրավունք տվեցին ադրբեջանցիներին գալ եւ բնակություն հաստատել Հայաստանում, այտենց բան չէ էլի, վիճակագրություն այլևս դրա հնարավոր չի վալ, դա այդ պրոցեսը լինելու է անկառավարելի եւ հայերն են այստեղից գնալու, այսինքն այս երկիրը դառնալու է Ադրբեջանի սովորական մի հատ տարածք, ընդամենը այդ ամենը։ Ինչն էլ որ ձգտում են։ Այո։ Հենց դա էլ նպատակն է, ես կարծում եմ։ Այո, բայց դրան կանխելու ձև կա, Գայանե ջան, դա մեր պայքարն է, ասեղ մեր սիրելի Սրբազանի առաջնորդությամբ, եւ մեզ համար չափազանց կարեւոր է ձեր ակտիվությունը, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում, եւ մեր բոլոր հայրենակիցների, թե Միացյալ Նահանգներում, թե աշխարհի տարբեր երկրներում, կան շատ դրական արձագանքներ այս շարժման աջակցող, խնդրում ենք դուք էլ այնտեղ ակտիվությունը ձեր շարունակեք, դա այստեղ մեզ համար ոգևորիչ է, մենք փոխադարձ պիտի իրար ոգևորելով մեր սիրելի Սրբազանի առաջնորդությամբ մեր ազնիվ նպատակները ավարտին հասցնենք։ Շնորհակալ ենք շատ ձեզ, Գայանե ջան, ձեր գործունեության համար, իսկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում դա շատ կարևոր է, որովհետև ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, այնինչ տալիս է Ազատություն ռադիոկանալը, Արմենչի Բուխչյանը, եւ մեծ մասը իհարկե նայում է ՀՄԿ-ը, բնականաբար մարդկանց մոտ բոլորովին այլ խեղաթյուրված ինֆորմացիա է այն ամենի մասին, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Շնորհակալ ենք, լավ եղեք։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը ձեզ հայտնել, որ դուք մեր տղաներին չեք թողնում միայնակ, որ դուք շատ ոչ մի դեպքում։ Ես մեր բոլոր տղաներին, քաղբանտարկյալներին ուզում եմ ասեմ, որ դուք շատ երջանիկ եք, անկախ նրանից, որ դուք գտնվում եք Կալանավայրում այս պայդրությամբ, բայց դուք ունեք ձեր մասին մտածող, ձեր կարիքները հոգացող, ձեր գաղափարակիցները, մենք ձեր կողքին ենք բոլորս, անկախ տարածքից, անկախ վայրից, որտեղ գտնվում ենք, ձեր գործը արդար է, եւ շատ շնորհակալություն ձեզ, որ ինձ այսօր հյուրընկալեցիք։ Մենք նույնպես շնորհակալ ենք, լավ եղեք։ Տեսնում եմ։